Deli ailenek işte. Ayşe, men kattı bu men. Gel kri, parsıra koy, dadaka, horoki, şengi araç. Yede işu men, aprili tasnı çorsin. Hayastani, kırçakan, komiteyi mod men kaytar aritik. Hor yerkurum, çıka, iravakan, havakar. Որևէ խնդիր իրավական ճանապարհով լուծել հնարավոր չէ։ Այսօր ցայտուն կերպով այդ ամենը ապացուցվեց։ Ապացուցվեց, որ երկրի իրավական համակարգը գտնվում է Նիկոլ Փաշինյանի ձեռքին։ Որովհետև ինքը դեռ հիշում է, որ վնգստացող դատավորներ էր ասում իրավական համակարգի ամեն մի ստոր խոսքեր էր ասում։ Եվ ասեց, ով կարող է իմ ձեռքից փլստա։ Այո, այսօր չկարողացավ մի դատավոր, որի անունը Ժորա է։ Այո, ունենք հերոս Ժորաներ, և ունենք դավաճան Ժորաներ։ Մի հեչուկս են դատավորի, որը համարձակություն չունեցավ ազատություն տալ հերոսացին մորա, որի հանդեպ անհիմն գործ էր կառուցվել։ Հիմա